Շարունակենք վանացանեն մեր հաղորդումը սելի ունգնթիրներ, եթե նոր կմիանակ, անգամ եվս հաջելի ունգնթրություն, խաղաղ առավոտ ձեր բոլորին, բարի շաբաթավերջ, ձեզ եդեն այս պահուստանի հաղորդավար Գևոր Վարդանը և հուրին սիրելիներ, մենք ինչպես որ փոխանցած էինք ձեզի, այսօրվա մեր հաղորդումը բնականաբար հատկացուցած ենք սեպտեմբերի 2-ի, այսօր յուրահատուկ օր է հայության համար, և սիրելիներ, մենք այս պահուստ զրույց պիտի ունենանք Zoom-ի միջոցով, կգնանք հետևել մեզի վանացանի թիմ անդամ, վարչության անդամ ուրեմն այս պարակային, ընկեր Արտակ Խաչատուրյանի հետ, բարի լույս, Վահակին, ներողություն ընկեր Վահակին հետ, այո, բարի լույս ընկեր Վահակ, ինչպես եք? Նոյեմբերին ընդունված սխրահարճակ փաստաթղթից հետո, սակայն ամեն դեպքում փոխվել է մեր տրամադրությունները, բայց պատմությունը իրողությունը չի փոխել և մենք շարունակում ենք այն ուղին, որը ընտրել ենք 88-ից ի վեր և որքան էլ որ դժվար լինի, շարունակում ենք այդ ուղով ընթանալ, որովհետև անկախ Արցախն է, որ իրաշխավորում է Արցախի հայկական լինելու իրողությունը։ Իսկ անցնող երկու տարիները ձեզի համար ինչպիսի տարիներ եղան պատերազմեն, եթե որքան դժվար եղավ Արցախի մեջ ապրիլը, գործելը, նաև իբրև աշնակցական երիտասարդ աշխատելը։ Այս 2020 թվականի նոյեմբերինից հետո կարծում եմ յուրաքանչյուր արցախցու համար Արցախում ապրելը եւ պարտավորություններ եւ կարելի ասել սրբազան գործ, որովհետեւ այստեղ իրականում կյանքը այդքան էլ հեշտ չէ, անվտանգային լուրջ խնդիրներ կան, սակայն այս ամենը հաշվի առնելով իր ուրախություն մեզ ուզում եմ նշել, որ արցախցիները հայկական լինելու փաստն է, որ կարող է աշխավորել նաև անկախ Հայաստանի գոյություն։ Այո։ Շատ լավ, մեզի ոլորդի մեջ ծրեք ձեր Արորյան ինչպես է և հատկապես եթե պիտի խոսին քիչմը արցախյան օրագարկով, ինչպիսի գործունեություն դարիք պրև երիտասարդական միություն, հոյիտա երիտասարդական միություն, ինչ աշխատանք դարիք այս անցնող երկու տարիներուն և այդ ձրակիրները որքանով գրցակ հաջող ծնել։ 2020 թվականի պատերազմից հետո, պատերազմի ընթացքում, ինչպես գիտեք, ինչպես մեր կուսակցության շարքերից, այնպես էլ հոյդայեմի շարքերից նաև ընկերների կորուստ ունեցանք ցավոք սրտի, բայց այս ցավի հետ մեկտեղ մենք կարողացանք պատերազմից հետո անմիջապես վերակազմակերպել և ընդլայնել մեր շարքերը, և եթե մինչև պատերազմը մեր աշխատանքների հիմնական ուղղությունը ավելի շատ ժամանցային դաստիարակչական մշակութային էր, ապա այժմ այդ աշխատանքների ուղղությունը միանգամայն փոխվեց, ավելի շատ տեղ հատկացվեց քաղաքական աշխատանքներին, որովհետև իրողությունը այնպես էր ստիպում, որ մենք իբրև դաշնակցական երիտասարդներ պետք է մեր ակտիվ մասնակցություն ունենայինք նաև երկրում տեղի ունեցող քաղաքական զարգացումներին, ուստի մենք տարբեր քաղաքական ակցիաների միջոցով փորձում ենք հանրության իրազեկել սպասվող վտանգների, ինչու՞ չէ նաև ծավալող գործընթացների մասին, մասնավորապես մեր առաջին ակցիան տեղի ունեցավ
Հայաստանի Հանրապետության կրթության փոխնախարար Շաննա Անդրեասյանի դեմ տեղի ունեցած բողոքի ակցիայից, երբ նա, ինչպես գիտեք, հականշդեհյան գաղափարներ է սերմանում, և այսպիսի գաղափարներ սերմանող անձը տեղ չունի ոչ կրթության ասպարեզում, ոչ հատկապես Արցախում։ Այնուհետև մեր քաղաքական ակցիաները շարունակվեցին բանակի դեմ ուղղված, երբ որ փորձում էին մեր բանակին հարվածել, երբ կեղծ ժողովրդավարության դեմ ակցիաներ իրականացրեցինք, փորձեցինք հանրությանը իրազեկել, որ այստեղ, երբ որ փորձում էին ռուսերենը պաշտոնական լեզու դարձնել, դրա վտանգները կլոր սեղան քննարկումներ էին կազմակերպում, բացի դրանից նաև ավելի շատ սկսեցինք ուշադրություն դարձնել բանակին, սկսեցինք ավելի հաճախակի դիրքեր այցելություն կազմակերպել, որովհետև այս այցելությունները նաև շատ օգտակար էին, հատկապես դիրքերում գտնվող զինծառայողների համար, որովհետև պատերազմից հետո նրանք, ինչպես և ամենքս, հուսալքված էին, և մեր այցելությունները ոգևորում էին նրանց, որ հատկապես երբ որ Թուրքիից ընկերներ կային մեզ հետ, և նրանք արդեն զգում էին, որ իրենց թիկունքին դեռևս կան մարդիկ, որոնք պատրաստ են նրանց հետ միասին պայքարել, և որքան էլ որ դժվար լինի, այս դժվարությունները հաղթահարել։ Բացի դրանից նաև սկսեցինք սահմանամերձ ծուրեր այցելել, որովհետև այդտեղ հետկացությունը շատ լավ չէ, որովհետև մենք Արցախում կան գյուղեր, որոնք անմիջապես թշնամուց 100 մետր հեռավորության վրա են գտնվում, կամ գիշերները նույնիսկ թշնամիները կարողանում են լապտերներով պատուհանների միջով մարդկանց վախեցնել, երեխաներին վախեցնել, փորձում ենք այդ ցեզել գյուղերը, հատկապես ամանորյա ծրագրերի ընթացքում նվերներ էինք պատրաստում և պստիկների համար, որոնք սահմանամերձ գյուղերում էին ապրում, և շուրջ 600 պատանիներ, երիտասարդներ կարողացան մաս կազմել այս ծրագրի հովանավորությամբ, հատկապես ուսում եմ նշել Քուվեյթի դպրոցականների և ԱՄՆ արևելյան շրջանի մեր ընկերների աջակցությամբ, որ իրականացվեց այս ծրագիրը, բացի այդ նաև հիշատակի արարողություններ ենք իրականացրել, քայլերթեր, ինչպես գիտեք, ապրիլի 24-ին ավանդական մեր երթը, որ այս տարի կրում էր Զարթնիլ Լաո Կարքախոսը, հետո մայիսի 28-ին տեղի ունեցավ Զարթնիլ Լաո դիմադրության շարժման շրջանակներում ակցիան, որը շատ խոշորամասշտաբ էր Արցախի համար, նաև մասնակցություն ենք ունեցել Հայաստանում տեղի ունեցող դիմադրության շարժման գործընթացներին երիտասարդներով, բացի այդ նաև հատկապես մեր ամենախոշոր երկու ծրագրերն եմ ուզում նշել, որ պատերազմից հետո շատ-շատ կարևորվեց Արցախի համար։ Առաջին ծրագիրը մեր ճամփարներն է, որոնք անցած տարի և այս տարի կյանքի են կոչվել ամառային շրջաններում, կյանքի են կոչվել Ֆրանսիայի Նոր Սերունդ երիտասարդական միության, Լիբանանի երիտասարդական միության և Զավարյան ուսանողական միության ճանքերով, տարի նաև արդեն Ամերիկայի Արևմտյան շրջանի և Արևելյան շրջանի երիտասարդական միությունների աջակցությամբ ճամփարներն են, փորձել ենք ընդգրկել Արցախի բոլոր շրջանները հավասարաչափ, որպեսզի բոլոր երեխաները հնարավորություն ունենան մասնակցելու ճամփարների, և այս ծրագրի շրջանակում անցած տարի իրականացրել ենք 9 ճամփարներ, եթե սովորաբար մինչև պատերազմը լինում էր 1-2, անցած տարի պատերազմից հետո 9 ճամփար ենք իրականացրել, ընդգրկելով ավելի քան 1000 երեխաների, իսկ այս տարի արդեն ճամփարները 3-ն էին և շուրջ 100 պատանու հնարավորություն տրվեց մասնակցել այս ճամփարներին, և երկրորդ խոշոր ծրագիրը, որ կյանքի են կոչվել, ավելի շատ բիզնես ծրագիր է, և որ ուներ հետապնդում է մի շարք նպատակներ Արցախցի երիտասարդներին նոր գիտելիքներ տալը, իր ամեն մեկին հնարավորություն տալ, որ իրենց ասպարեզում կարողան
ստեղծել եւ այդպես կարծես մենք նախաձեռնեցինք շուրջ 6 ամիս տևած դասընթացների շարք, որի արդյունքում կարողացանք ընտրել մասնակցում է ավելի քան 120 երիտասարդ, արդյունքում ընտրվեցին 6 երիտասարդներ եւ խմբեր, որոնք ներկայացրին այս դասընթացների ստացած իրենց գիտելիքների հիման վրա, ներկայացրին իրենց բիզնես նախագծերը եւ արդեն ժյուրի կողմից հավանության արժանանալով մենք կարողացանք ֆինանսավորել այդ 6 պրոյեկտները եւ այժմ այդ պրոյեկտները արդեն շուրջ 1 տարի է ինչ ընթացքի մեջ են եւ ուզում եմ ուրախությամբ նշել, որ հաջողված են բոլոր պրոյեկտները, նախագծերը, կարողացել են հաջողությամբ իրականացնել այն բոլոր նախագծերը, որոնք իրենք արդեն նախապես նշել էին եւ արդեն նույնիսկ այդ ունենք ապրանքանիշեր, արտադրողներ, որոնք կարողանում են իրենց ապրանքները արտահանել Սփյուռքի տարբեր շրջաններ։ Իհարկե այո, ընկերակ, երբ որ գխոսիկ Արորիայի մասին, այսպես Արցախյան Արորյան գենցաղային իմաստով եթե բիդի խոսինք, որքան պայմանները փոխվեցան, ցանկը որքանով փոխվեցավ պատերազմի յետքը եւ իբրև երիտասարդներ դուք նաեւ ինչ աշխատանք կդանիք, որբեսի Արցախցին Արորյան քիչ ավելի հեզասա հանդանա Թյուրին լա եւ աբահով լայտ իմաստով որոշ աշխատանքներ կան, այսինքն օժանդակություններ ընտանիքներու գենցաղային իմաստով գխոսին, ոչ անպայման մշակութային եւ ընկերային։ Այո, ցավոք սրտի դժվարություններ առկա են, հատկապես անվտանգության առումով։ Այս փորձում ենք մեր ուժերի ներածին չափով, Թուրքին չափով, Սփյուռքի օժանդակության չափով նաեւ բանակի հետ աշխատել եւ ինչ որ երբ որ դիրքերին այցելում իրենց համար դուպեր ենք պատրաստում եւ նաեւ ինտելեկտուալ ծրագրեր, մշակութային ծրագրեր ենք անում զորամասերում, իհարկե այստեղ փորձում ենք նաեւ ներգրավել համազգայինի Արցախի գրասենյակին, հոմի Արցախի գրասենյակին եւ որպեսզի մեր բոլոր ուժերը, դաշնակցության ուղեկից կառույցները իրենց ուժերը համատեղեն եւ ավելի արդյունավետ աշխատենք։ Մենք իպիտասարդներ օժանդակում ենք հոմի մարդասիրական աշխատանքներին, նաև գիտեք, որ այս տարի մարդ ամսին, երբ որ Ադրբեջանը փորձեց հարձակում գործել Արցախի վրա, կտրեց գազի հոսքը դեպի Արցախ, լուրջ խնդիրներ եղան, նույն ժամանակ այդ դա զուգորդվեց նաև եղանակային շատ անբարենպաստ պայմանների հետ, երբ որ ցուրտ էր, շատ մարդիկ չունեին որևէ, այսինքն այստեղ տներում գազ էին օգտագործում, փայտի պաշարներ չէին անբարեն մարդիկ, ուստի երբ որ գազը անջատվեց, մարդիկ մնացին ձեռնունայն եւ չունեին նույնիսկ միջոց, որպեսզի կարողանային կերակուր պատրաստել, հաց թխել, կարողանալ քենցաղային իրենց խնդիրներ լուծել, ուստի մենք իբրև դաշնակցական երիտասարդներ անմիջապես փորձեցինք ներգրավել Թուրքի բոլոր կապիսներին, երիտասարդական կազմակերպություններին, նախ միջազգային հարթակներում այս մարդասիրական հարցը բարձրացնելու, նաև որպեսզի որոշակի գնահատականներ հնչեն, եւ փորձեցինք մեդիա արշավ սկսել, որը կարծում եմ հաջողությամբ ընթացավ, բացի այդ նաև այդ Ֆրանսիայի նոր սերունդ երիտասարդական կազմակերպության շնորհիվ շուրջ 650 գազի տարաներ հասցվեցին Արցախ եւ բաժանվեցին ամենակարիքավոր ընտանիքներին, որպեսզի կարողանանք մեղմել այս խնդիրը գազի բացակայության։ Շատ լավ, ընկերվակ, քիչ մոխոսին։ Նմանատիպ աշխատանքներ են տարվում նաև։ Ռամեցեք, ռամեցեք, կարծի ավարտեցիք, ռամեցեք։ Հա, նման եւ մարդկանց հոգեպես ամրացնելու եւ իրենց այսպես ամենաշատ կխոսվի միասնականության մասին։ Կխոսենք այսօր Հայաստան Արցախը Սփյուռք է, որ կխոսենք, առաջալ կխոսենք, բայց հիմա կարծեք ավելիով հրամ
Շատցական Արցախի մեջ գանությունը ինչ կնշանակի, ինչպես կբացատրես մեզի։ Ինձ համար միասնականությունը այն է, երբ որ ամենք համախմբում ենք եւ որ մենք կանգնած ենք արդարավոր ենք ամեն ինչը իրար եւ համախմբել ես չեմ պատկերացնում, որ առանց Արցախի Հայաստանը ի վիճակի է գոյատևել, որովհետև գիտեք, Թուրքիան եւ Ադրբեջանը չեն դադարում իրենց այդ նկարտումները գրավելու Հայաստանը եւ ընդհանրապես վերջ դնելու հայ ազգի գոյությանը։ Կարծում եմ Արցախի կորստից հետո հաջորդ սյունիքն է լինելու եւ այսպես ամբողջ Հայաստանն են կորցնելու, Հայաստանի կորստից հետո նաեւ այլևս Սփյուռքն է դադարելու, իբրև Սփյուռք գոյություն ունենալ, որովհետև 30 տարվա մեր այս հաղթարշավի ողջ դրամաբանությունը, ողջ գաղտնիքը եղել է Հայաստան, Արցախ, Սփյուռք այս երամիասնության լուր ու համար գործունեության պայքարի արդյունք։ Ցավոք սրտի 2018 թվականից հետո, ինչպես գիտեք, կան ուժեր, որոնք փորձեցին եւ ցավոք սրտի ինչ որտեղ հաջողության հասան բարակտելու եւ Արցախը եւ Սփյուռքը եւ Հայաստանը։ Ցավոք սրտի այս բարակտությունը այսօր, այս բարակտությունից այսօր օգտվում է մեր ճշնամին եւ արդեն ունենք այն վիճակը, որ ունենք։ Մենք իբրև դաշնակցական երիտասարդներ Արցախի մեջ փորձել ենք այս հարցին որոշակի լուծում տալ եւ մայիսին այդ խորհրդանշական օրը մենք փորձել ենք ընդունել հռչակագիր, որով Արցախում գործող բոլոր երիտասարդական եւ հասարակական կազմակերպություններին համախմբել ենք Արցախի փրկության գաղափարի շուրջ եւ ավելի քան 30-ից ավել կազմակերպություններ ստորագրել մեր կողմից նախաձեռնված այդ հռչակագրի տակ եւ պարտավորվել են իբրև կազմակերպություններ աշխատել ի օգուտ Հայաստանի, Արցախի եւ Հայաստանի եւ ամեն ինչ անել, որպեսզի կարողանանք վերականգնել Արցախի մեր կորուսյալ տարածքները եւ այն անկախությունը գերտել, որի համար, որի երազանքով մեր հայրերը 88-ից հետո 88-ին սկսել են Արցախյան շարժումը եւ ավելի քան 30 տարի շարունակ բազմաթիվ զոհերի գնով մենք կարողացել ենք պահել մեր հայրենիք։ Շատ լավ, այսօրվան ասենք այսօրվան, որովհետև այս օրը կարևոր օր է սեպտեմբեր 2-ի, Արցախի մեջ հադուկ ծերնակներ, հադուկ բաներ կան, նախաձեռնություններ պիտի կազմակերպված են, ինչ պիտի ենք այսօր։ Այո, այսօր ընդհանրապես միշտ լինում են սեպտեմբերի 2-ին տոնական միջոցառումներ, սակայն պատերազմից հետո այդ տոնականը մի քիչ, տոնական ասվածը մի քիչ փոխել է իր դրամաբանությունը, այսօր նախատեսված է մեծ երթ եւ հանրահայլ երթ եւ հանրահավաք նվիրված Արցախի հանրապետության հռչակմանը եւ շատ մեծ ցույց ունեմ, որ այսօր մեծ քանակով մարդիկ կմիանան, որովհետեւ այս երթով մենք ցույց ենք տալու, որ մենք կանք, մենք չենք շեղվել մեր ուղուց եւ չնայած բոլոր դժվարությունների մենք շարունակելու ենք մեր ընդրած պայքարը, պայքարի ուղին, եւ այսինքն այսօրվա երթը որևէ քաղաքական առումով որևէ մեկի դեմ ուղված չէ, այլ զուտ տեղավորվում է Արցախի հանրապետության անկախության օրվա խորհրդի մեջ։ Շատ լավ։ Լավ, հաջողություն, մի մաղթենք ձեր աշխատանքներուն, ուրախ ենք, որ միացաք մեզի այսօր եւ ծանոթացանք նաեւ ցեզի, հուսով ենք, որ մենք արիթ ու ունենանք անգամ եւս այցելելու ոչ միայն Հայաստան, Արցախ եւ միշտալ գսենք հիմա բոլոր ժամանակներ ավելի Արցախը մեզի պետք ունի, չէ՞։ Ընկեր Վահակ, այո, ճիշտ է, առաջալ գերտանք, բայց հիմա բոլոր ժամանակներ ավելի Արցախը մեզի պետք ունի, կխոսիկ մեր ֆիզիկական նաեւ զորակցության, այո, մենք հոս նստած Սփյուռքի տարբեր հաղորդներում եմ չգսենք, գզորակցինք ձեր գողքին ենք հոգվով սրդով, բայց նաև մեր ֆիզիկական ներգայությունն ալ վստահ եմ, որ ցեզի համար որոշ այսպես ներուժ եւ այդ զորակցության, այդ նաև առանցին չլալու վիճակը կստեղծի, չէ՞, ընկեր Վահակ, եւ վստահ եմ, որ ադալ կարևոր է ցեզի համար։
Այո, իհարկե, Սփյուռքի ցանկացած ներկայացուցիչ այցելությունը Արցախ ոգևորիչ է։ Երբ որ փողոցով քայլում ենք, մարդիկ տեսնում են, արդեն իրենք էլ զգում են, որ այստեղ իրենք մենակ չեն, որ դրսից գալիս են, իրենց կողքին են, ինչ-որ ծրագրեր են իրականացնում, և հենց իմ ասած այս միասնությունը այդ գաղափարի Ճիշտ։ շուրջ է, որ այս դժվարին իրավիճակում բոլորը փորձեն Արցախում լինել, Արցախի կողքին լինել, և այսպիսով գիտեմ, որ կան ընկերներ, որ իրենց համար դժվարություն է Սփյուռքից Արցախ հասնել, բայց կան նաև ընկերներ, այս 2 տարիների ընթացքում մենք կարողացանք բավական ապահովել բավական ընկերների այցելություն Արցախ, և որը շատ մեծ ոգևորիչ էր մեր ժողովրդի համար, և այսօր կարծում եմ մեր ժողովուրդը Արցախում բնակվող զգում է Սփյուռքի աջակցությունը և ներկայությունը Արցախում։ Շատ լավ, շնորհակալություն ընկերվա, հաջողություն ցեզի և բարի օր։ Ցտեսություն։ Հաջողություն։ Սիրելյուն գնդիրներ, մեր զրուցակիցներ հոյիտը Արցախի երիտասարդական միության վարչության անդամ ընկեր Վահագ Խաչատուրյանը սերներ։ Մենք կերևի երկ պիտի լսենք կամ ծանոցումի դատար, շատ լավ, որովհետև քիչ հետ կարտեն կգապվինք Ֆրանսա և մեր զրուցակիցը գլա ընկեր Հակոբ Պալյանը։